Շուկայի մասին որ հայտնվել է Տիրան 2500 դրամ կիլոգրամը, Նոր Զելանդիայից, Աֆրիկայից եւ Թուրքիայից ներկրված իրական է տեղեկությունը։ Ես Տիրան տեսել եմ, բայց թե որ Եգյունեսը ներկրված դա ավելի ճիշտ պատասխան է ամերիկյան անվտանգության պետական ծառայության, որտեղ սահմանային ըստողությունը իրականացնում է այս կողմից, այն որ ներկրվել է դա նորմալ է, բայց խոսելը միշտ ստիպված 31 անգամ պետք է փաստեմ, մենք չունենք որակի կառավարման համակարգ, մենք չունենք ուսակման ծախման մթերքների նորմալ վերահսկողական համակարգ ընդհանրապես, այսինքն Հայաստանի Հանրապետությունը սա ապացուցում պաշտոնապես։ Բուսական ծախման ոչ մի մթերք երբևէ վերջի 3 տարիների անվտանգության ծառայությունների նկատմամբ չի ստուգվել։ Երբևէ։ Ու նոր օրենսդրությունը, որը ներկայումս գնարկում ազգային ժողովում, այս մեծագույն խնդրումը ևս չի կարգավորվում։ Այսինքն փոխենք օրենք, բայց այն խնդրումը, որ իրականում կա, այդ օրենքը էլի չի կարգավորվում։ Իսկ այս ապրանքը, որը որ եկել է Հայաստանի Հանրապետություն, իրացվում է որպես, ինչպես դուք շեշտեցիք, զելանդական, թուրքական, ոչ մեկ ասել չի կարող, որովհետև չկա ուղեկցող համապատասխան փաստաթուղթ, տաղանդ, փաթեթավորված չի մարդուշման ներկայացված, ոչ մի պահանջ պետությունը չի դրել, այսինքն այն, որ այս ոլորտում են պետք ունենան խիստ անկանոն չկարգավորված վիճակ, դա պարզից է պարզ, ու ինչի չեմ ուզում շատ մանրամասնել, որովհետև պետությունը ինքը ամեն ինչ արել է, որ վիճակը մնա այսպիսի։ Սա անլուծելի խնդրեմ է, իսկ ուղղակի խնդրեմ փաստել, սա առաջարկում լուծման մեխանիզմ, ներդնել բուսական ծախման մթերքների անվտանգության համակարգը, հատկապես ներկրված մթերքները պարտադիր ենթարկել լաբորատոր փորձագրության սահմանի վրա, կամ ունենալ անպատասխան ուղեկցող փաստաթղթեր նաև անվտանգության ծառայությունների նկատմամբ։ Երրորդ, սահմանել պարտադիր իրացման ցանցում տարանջատության որոշակի նորմեր դասակարգում, այսինքն պարտադիր պետք է ծառայման երկիրը, պարտադիր պետք է ունենա մթերքի հետ ուղեկցող փաստաթղթ։ Դեռ ավելին ես պետք է ասեմ, որ անկան տեղական արտադրանքի նկատմամբ, որովհետև շատ քաղաքացիներ մեծ նշանակություն ունի կարտոֆիլը, որոնք գնում են եկել Գեղարքունիքի մարզից, Վայոց ձորի թե Գյումրի։ Այս ուղեկցող փաստաթղթերը անկան տեղական արտադրանքի չեն քննարկում ներկայացած։ Սրանք մեխանիզմը, որի մասին տարուց ավելա խոսում են, բայց 5 օրենք, 5-ից ավելի օրենքներ այսօր քննարկվում են կառավարությունում, կառավարությունը ավանդական արժանացնում, բայց այն խնդիրը, որ կան, մեն ու չեն լուծվում։ Իսկ գների հետ կապված, որ Տիրան չկա հիմա, ով ինչ ցանկանա պետքա դնի, թե կարգավորումը մտերքը ոչ մի կերպ, ոչ մի կերպ գները չի կարգավորվում, ասեմ ինչ որով է դեր այդ գերիշով դիրք չկա, հետևաբար տեսական մտածության պաշտպանության անձնագրով անալիք չունի, գյուղատնտեսության նախարարությունն էլ գյուղատնտեսական մտերքների համար իր տեսական գներ չի սահմանում, որովհետև եթե այդ գները սահմանվեն, տեղական ավտոտնակի ներգրված մեջ հնարավոր է բալանս պահել, եթե վերահսկողությունը դեր էլի ասացի, վերահսկողությունից կարող են պետական բյուջե մուտքեր լինել, պետական բյուջե մուտքերից կարող են սուբսիդավորել տեղական արտադրանքը, իրականում շատ պարզ մեխանիզմներով կարելի է երկրում հրաշալի վիճակ ստանալ։ Այո, կան քաղաքական խնդիրներ, որոնք աշխարհագրական դիրքից սկսած, երկրի ուժից վերջացած, հասարակության մենթալիտետից, ինչու՞ չէ, հա, որոգությամբ են գնում, ինչ որոգությամբ ստիպված են գնալ, թե ստիպված են գնում, կան խնդիրներ, որոնք Հայաստանի ինքնուրույն լուծել չի կարող, որ կամայական հայտարարություն պոպուլիզմը պարունակում իր մեջ, որովհետև բոլորս ասում ենք, ասեն վայը, բայց կան խնդիրներ, որ այնքան հեշտ է կարելի երկնքից, սա է խնդիրներից մեկը։